Ամենացանկալի լավագույն ու մոտիվացնող աշխատավայրի IT հսկա Google կորպորացիայի բոլոր միֆերն ու լեգենդները բացահայտված են։ Իսկապես Google-ում անվճար է սնունդը, առողջապահությունն ու նույնիսկ ավտոմեքենա լվանալը։ Ինչու Google-երները չունեն աշխատանքային ֆիքսված ժամեր, պարտականություններ ու խիստ ղեկավարներ։ New York Times-ի և Wall Street Journal-ի ամսագրերի բեսթսելեր դարձած գիրքն արդեն հայերեն։ Գործնական ուղեցույց Google-ը լավագույն աշխատավայր դարձրած փոխնախագահից Լասլո Բոկից։ Աշխատակիցները, որոնք չեն տեսնում իրենց ներդրումը ընկերության առաքելության մեջ, 630%-ով ավելի շատ են դուրս գալիս աշխատանքից։ Նա բեկումնային հետազոտություն է արել, ինչպես ստեղծել երազանքի գործ բոլորի համար։ Ես գրել եմ գիրք հիմնվելով Google ընկերության աշխատանքային փորձի ու մշակույթի վրա։ Վարքագծային տնտեսագիտության վերջ Չին հետազոտություններով ու մարդու հոգեբանության խորքային ընկալումներով Բոկն օգնում է ներսից տեսնել Google-ի կառավարման խոհանոցը, կրկնել նույն այդ հաջողությունը ու վերջապես հաջույք ստանալ գործից։ Լասլո Բոկ, Իգոր, ովքեր և ինչպես են աշխատում Google-ում, գործելու և առաջնորդելու նորմերը։ Գրքի գործընկեր Digitain ընկերություն։